Երկիճարամեն, ով այժմ ապրում է Ռուսաստանի Դաշնությունում, երկրպագուների համար նորություն ունի։ Շուտով նա նոր տեսահոլովակ կներկայացնի, բացի այդ, զույգեր է սպասվում կնոջ Աննա Թովմասյանի հետ։ Թերթգետեմ Life-ի ծրուցում նրա պրոդյուսեր Սյամա Գոդաբաշյան ասել է, որ նոր երազանքս կատարվել է երգը «Սիրո մասին» է։ Երգի երաժշտության և խոսքերի հեղինակը Սոս Թաթևոսյանն է, ում հետ Արամեն առաջին անգամ է համագործակցում։ Երգից մի փոքր հատված տարածվել էր համացանցում, շատ լավ արձագանքի էր արժանացել։ Գործիքավորման հեղինակը Նարեկ Գեղամյանն է, ում հետ ևս առաջին անգամ են համագործակցում։ Արամեն սիրում է նորություններ և վստահում է նոր մարդկանց հետևելով ամբողջ գործընթացին, ասել է նա։ Սյոման նկատել է, որ տեսահոլովակներում Արամեն հիմնականում ներկայանում է որպես երգիչ և դերասան, այլ դերասաններ չեն լինում, որովհետև իր խաղալու պոտենցիալը բավարարում է ռեժիսորներին, սակայն այս անգամ այլ մոտեցում են ցուցաբերել։ Ուղղակի այս անգամ մեծ տեսահոլովակ չենք նկարահանել, երգը ժամանակային առումով ավելի երկար պատմություն ունի, քան որ պատրաստում էինք արդեն հոկտեմբերի սկզբին։ Պատերազմական իրավիճակով պայմանավորված հոլովակի պատրաստման աշխատանքները հետաձգվեցին։ Ռեժիսորը ես եմ, հոլովակը բաղկացած է տարբեր արսանիքների իրական կադրերից, որոնք նկարահանել էինք մեկ այլ նախագծի համար։ Հոլովակում կան կադրեր նաև Արամեի հարսանեկից, պատմել է նա։ Պրոդյուսերն ընդգծել է, որ ևս մի քանի նոր աշխատանքներ են սպասվում, որոնք հետաձգվել են։ Կա մի քանի երգ, որոնց նկարահանումները կրկին հետաձգվել են, պետք է նկարահանեն, երբ Արամեն համեմատաբար երկար ժամանակով Հայաստանում կլինի։ Ամեն ինչ եղանակի և ժամանակի հետ է կապված, ասել է նա, ապա ևս մի անգամ շեշտել։ Արամեն Ռուսաստանում մշտական բնակություն չի հաստատել։ Փաստաթղթային հարցերի հետ կապված այս պահին ընտանիքի հետ այնտեղ է, բայց երբ օրերը տաքանան, հետ է վերադառնալու։ Սյոման նաև հայտարարել է, որ Արամեն հանդես կգա զուգերքով կնոջ Աննայի հետ։ Արամեն և Աննան նոր զուգերք ունեն, որն արդեն ձայնագրել են։ Երկը պատերազմի մասին է, մի փոքր այլ ձևաչափի է, բալադային, բայց տեսահոլովակի հետ կապված դեռ մտորումների մեջ ենք։ Մի պահ սկսեցինք նկարահանումների գործընթացը, հետո հասկացանք, որ մեզ այլ բան է անհրաժեշտ, կարծում եմ ապրիլին կան